ուրեմն սպասկական կազմակերպություններ դիմել են արտաքին գործերի նախարարության միջոցով ցանկություն են հայտնել նախագծային աշխատանքներ իրականացնել Շուշիի վերի մզկիթի վերականգնման նախագիծ իրականացնել խնդիրը հետևյալն է որ տարբերություն չկա Ղարաբաղի տարածքում պետությունը ինքը հոգատանում ամեն ուշադրանի համար եւ ինչպես Պարսկաստանն իր մեր եկեղեցիները հոգատար եւ սրտացավ վերաբերվում նույն այդ փոխադարձ հարաբերությունը մեր մոտ այդ ցանկությունը առաջացավ որպեսզի մենք էլ ունենանք մեր մոտ խնամված վերականգնված հուշարձան պարսկական Ես բնիկ շուշեցի եմ, 79 թվականից բնակվում եմ Շուշի քաղաքում, լսելով մզկիթի վերականգնումը, վերանորոգումը, որ վերանորոգում են, ճիշտն ասած զարմացա, որ պետությունը այդքան փող է ծախսում մզկիթի վերանորոգման համար, ու հետո իմացա, որ այդ փողը պետությունը չի տրամադրում. Когда я знаю то, что моя культура погибает, ее нужно восстанавливать, я, конечно же, против того, чтобы восстанавливали культуру другой нации. Я была не против того, чтобы мечеть восстанавливалась только в том случае, если это культурное здание, и только в том случае, что там никогда не будут пропеты молитвы на мусульманском. Да, это единственная страна, с которой мы соседи, с которой мы в дружных отношениях, но после того, как уже культурное наследие будет восстановлено, после того, как дружба будет налажена и глаза будут в призакрытом состоянии, вот тогда можно ожидать все, что угодно.